Դեն որ այն Մարիա Կարապետյան անունով արա մեկը կա, էդի որ խոսում է, մոտ տենց տպավորություն, որ Էրդողանի աղջիկը խոսա։ Ու հայտնի է, չէ՞, այդ ինչ որ թուրքական տոններ շնորհավորելով, բան, ինչ պռո թուրքական բանով։ Հələ զզվելի եք դուք արդեն, զզվելի ուղղակի։ Կամ մայիսի 9-ին Հայաստանի հանրային հեռուստաընկերությամբ այն արծրուն չեղածի հարցազրույցը Պետիկի մոտ։ Խայտառակություն, դուք ուղղակի հայ ազգի խայտառակությունն եք։ Դուք ապացույցն եք, թե ինչպիսի պետք է չլինի հայը։ Աստված հեռու պահի ձեր պես հայերից։ Ձեր պես հայերի բնօրրանը Թուրքիան է, դուք պետք է այնտեղ ապրեք։ Դուք թուրքից լավ թուրք եք։ Դուք ազգային հերոս եք, ուղղակի ոչ թե Հայաստանի, այլ Թուրքիայի։ Դուք վատ հայ չեք, դուք լավ թուրք եք։ Արսեն Թորոսյանը, տես, այդ Գարդասիլ Արսենը, չէ, տենց էին իրա մասին ասում։ Արսեն Թորոսյանը Նիկոլի, կներեք բառի համար, կրուչոկի վրա մնացած տղա է, էլի։ Իրա վրա պարզ է, չէ, հազար հատ քրեական գործ են բացել կորոնայի վաղ, որ թալանում էին։ Հիմա ինչ ա, այդ գործերը իրան ներ չքաշեն մեջ, սա ամեն ինչ ա պատրաստ խոսալ։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ու ժողովուրդը պետք է դա հասկանա, որ այս մարդիկ զբաղված են իրենց ահ ու սարսափի դեմը առնելուց։ Իսկ իրենց ահ ու սարսափը նախագահ Քոչարյանն է։ Ընդ որում, դա էլ եմ ուզում հասկանաք, ոչ թե անձի մասին է խոսքը գնում, ոչ, հայի մասին է խոսքը գնում։ Իրենց ահ ու սարսափը հայն է։ Իրենք վախում են, որ իրենցից հետո իշխանության հայ գա, իսկական հայ։ Հայ, ով կռիվ ա տվել հայի համար։ Հայ, ով հաղթանակ ա բերել հայի համար։ Այ իրենք դրանից են վախում։ Եվ այո, պատրաստ են այդ վախից ելնելով ցանկացած քայլի։ Ես միանշանակ ողջունում եմ Լևոն Քոչարյանի ազգային ժողովում պահվածքը։ Միանշանակ, ով ինչ ուզում է ասի, ես ողջունում եմ։ Որտեւ ամեն ինչը չափ ու սահման ունի։ Ամեն ինչը չափ ու սահման ունի։ Այնտեղ խոզ խանձողներ կան, բաներ կան, մեկ խոզուկի տեսքով մեկը կա, որ կուսակցությունից կուսակցություն էր թռվռում, բան, էլի գրում ա սաղ օրը, բան, Քոչարյան էս ունի, էն ունի։ Այ տղա, դու ինչ ունես։ Բացի գրպանումը Թուրքիայի դրոշից, ինչ ունես։ Սրանց ծնողներն է, չէ՞, ոնց որ սրանք նույն օրից, նույն մորից սաղ ելել են, արա, մեկի մերը թքում ա, մերը, մեկի մերը ձեռնափայտով ա խփում, մեկի մերը բան ա, ինչ որ ձեռով շարժումներ ա ցույց տալի, հիվանդանոց էլի, մի հատ թրքանոց։ Մի տեղ ձեր սաղիդ հավաքեք, ինձ թվում ա հեռվից որ նայես, չես ջոգիար, էս մի մարդ ա, թե տարբեր մարդիկ են։ Ոնց են սաղից սենց ընտրել, զարմանում եմ, արա, հալալա ընտրողներին։ Հայ ազգի ամբողջ թշնամանքը այս ձեր մեջ ա կուտակված։ Մի կողմից էլ լավ ա, էլի, որ ապագայում գիտենք, թուրքերը ովքեր են, Հայաստանը թալանողները ովքեր են։ Թալանից եք խոսում, արա, ձեր չափ թալանող չի եղել պատմության մեջ։